Յիսուսը եւ իր աշակերտները դարձեալ Երուսաղէմ եկան։ Մինչ Յիսուսը տաճարում շրջում էր, քահանայապետները, դպիրներն ու ծերերը մօտեցան նրան եւ հարցրին. Ի՞նչ իշխանութեամբ ես անում այս բաները, եւ ո՞վ քեզ տուեց այդ իշխանութիւնը։ Յիսուսը պատասխանեց եւ ասաց նրանց. Ես էլ ձեզ մի բան հարցնեմ։ Պատասխան տուէք ինձ, եւ ես կ'ասեմ ձեզ, թէ ինչ իշխանութեամբ եմ անում այս բաները։ Յովհաննէսի մկրտութիւնը երկնքի՞ց էր, թէ մարդկանցից։ Պատասխան տուէք ինձ։ Նրանք սկսեցին իրար մէջ խորհել եւ ասել. Եթէ ասենք՝ երկնքից, մեզ կ'ասի՝ ապա ինչո՞ւ չհաւատացիք նրան։ Իսկ եթէ ասենք՝ մարդկանցից, ժողովրդից ենք վախենում։ Որովհետեւ բոլորը գիտէին, որ Յովհաննէսը մարգարէ էր։ Պատասխան տուեցին եւ Յիսուսին ասացին. «Չգիտենք»։ Յիսուսն էլ նրանց պատասխանեց եւ ասաց. Ես էլ ձեզ չեմ ասի, թէ ինչ իշխանութեամբ եմ անում այս բաները։